Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի հանձնարարության փողոցներում եւ Մայթերում իրականացվող ձնահեռացման աշխատանքներին զուգահեռ մայրաքաղաքի բոլոր վարչական շրջաններում սկսել են բազմաբնականան հասարակական շենքերի ու շինությունների տանիքներից կախված սառցալեզվակների եւ ձյան հեռացման գործընթացը։ Այն առաջին հերթին անցորդների անվտանգության ապահովման նպատակառումով է արվում, քանի որ ինչպես գոյացած սառույցը, այնպես էլ կտուրների եզրին կուտակված ձյունը ներքև թափվելով կարող են վտանգ ներկայացնել մարդկանց առողջությանը եւ կյանքին։ Հաշվի առնելով Երևանի քաղաքապետարանի համապատասխան կառույցների կողմից տնօրինվող շարժասանդուղքների թռիչքային բարձրությունը սահմանափակ է եւ ունեցած հնարավոր բարձրության վրա է միայն տնօրինվում, տեխնիկական աջակցության խնդրանքով Երևանի քաղաքապետարանը դիմել է նաեւ արտակարգ իրավիճակների նախարարությանը, որի տրամադրած շարժասանդուղք կունեցող հրշեջ ավտոմեքենաների օգնությամբ էլ իրականացվում են բարձրարակ շենքերի կտուրների սառույցի և ձնահեռացման աշխատանքները։ Հաշվի առնելով բուն մաքրման ընթացքում անվտանգության ապահովման և հանրաժեշտությունը, հատվածաբար օպերատիվ հերթապահություն էին իրականացնում նաև պարեկային ծառայության և ճանապարհային ոստիկանության աշխատակիցները։ Վարչական շրջանի մասնակցած ձեռնարկությունների համատիրությունների հետ համատեղ պետք է կարողանանք առավելագույնս արագ մաքրելու տանիքներից, ձեղնահարկերից, եզրերից կախված սառույցներն ու ձյունը։ Աշխատանքները շարունակվելու են, հիմա ամենավտանգավոր տեղերից ենք սկսել և կշարունակենք բոլոր վարչական շրջաններում։ Տեսանելի է աշխատանքը, շատ շնորհակալություն քաղաքապետին, մարտակարգ իրավիճակների նախարարությանը նման գործողություն իրականացնելու համար։ Շատ ողջունելի է քաղաքապետարանի այս նախաձեռնությունը եւ ոչ միայն կենտրոնական փողոցներում, այլ եւ նրբաթներում տարբեր տեղեր, որտեղ որ այդպեսի վտանգ, որտեղ գիտեք արևը ոնց որ ասեմ 1-1 եւ բարեկամն եւ թշնամի է